արդեն 3 հայտի դարձավ, որ նախկին Պաշտոնյաների վերաբերյալ արդեն գործեր կան, Վիգեն Սարգսյանի դեմ է քրեական գործ հարուցվել, նա մեղադրվում է պաշտոնական լիազորությունները չարաշահվելու համար։ Վիգեն Սարգսյանը 3 հիշում եք, նա նախկինում միշտ ազգբանական ապարապության առաջամարտիկ էր, և պարզվել է, որ այդ զինվորականների, բնականների բաշխման հետ կապված կան խախտումներ, նա էլ արձագանքել է, թե սա քաղաքական հետապնդում է, և ամեն ինչ եղել է օրենքի տարին համաձայն, ինչ կասեք այս մասին։ Կարծում եմ նախ նախկին իրենց գաղափարախոսությունը և գործունեությունը ազգբանակ գաղափարախոսություն և կարգախոսը դա Վիգեն Սարգսյանի հեղինակացի չէ, դա մինչև այդ էլ կար շրջանառության մեջ, բայց լավ էր, որ նաև գործունեության որպես հիմնարար, այո, հիմք ընդունեց նաև դա։ Պիտի սպասենք հետաքննության ամեն դեպքում, ես կարծում եմ ճիշտ կլինի, որ նախկին պաշտոնյաների նկատմամբ այդ գործերը հավուր պատշաճի արվեն, տեղի չտալու տարաբնույթ մեկնաբանությունների, բայց ցանկացած մեկը հիմա, այդպես եթե նայենք հարցին, ամեն մի քրեական հետապնդման կարող է հայտարարել, որ դա քաղաքական հետապնդում է։ Այստեղ մենք պետք է շատ զգույշ լինենք իրականում, որովհետև հիմքերի բացակայության պատճառով չպետք է մենք վերացնենք պրոցեսը իրապես վհուկների որսի և քաղաքական հետապնդման։ Նաև դա խոստացվել էր, որ այդպես չի լինելու հենց վարչապետի կողմից։ Ես հուսով եմ ամեն ինչ օրենքի սահմաններում կգնա, իսկ եթե ինչ-որ մեկը մեղավոր է, նա պետք է պատժվի անկախ նաև նախկինում ինչ պաշտոն է ստացել։ Քանի որ Վիգեն Սարգսյանը իր արձագանքի մեջ անդրադարձել է նաև նրան, որ ահա հերթական փորձն է բանակը զինված ուժերի վարկանիշը անկում, վարկանիշին հարվածելու համար, ձեր կարծիքով բացահայտումներն են վարկանիշը, այսպես վարկանիշը արդյոք չեն բարձրացնում բանակի զինված ուժերի այս բացահայտումները, այսինքն որն է անկումը, թե Վիգեն Սարգսյանի նախկին իշխանության հասցրած վնասները, իհարկե դեռ ապացուցված չէ։ Այդ վնասները դեռ պետք է գնահատել իրականում, նախկինում ինչքան են հասցվել, բայց ցանկացած դեպքում, եթե բացահայտվում է ինչ-որ քրեական գործ, որևէ հանցանք, դա միանշանակ միտված է պետության առողջացմանը և զարգացմանը, և որևէ կերպ չի կարելի դա մեկնաբանել, որ բանակին կամ չգիտեմ ինչ-որ պետական համակարգի վնաս է պատճառվում, եթե այնտեղ տեղի ունեցած չարաշահումները մենք բացահայտենք կամ համապատասխան արգելքը բացահայտենք։ Հետևաբար, գիտեք, միշտ կարելի ասում ցանկացած մեղադրանքի պատասխանել, վայ, ես քաղաքական հալածյալ եմ։ Նախկինում շատ էր խոսվում հենց նախորդ իշխանությունների տարաբնույթ, այսպես օրինազանցությունների, պաշտոնական դիրքերի չարաշահման և այլի մասին, բայց այստեղ կրկնում եմ, շատ կարևոր է, որպեսզի ամեն ինչ արվի օրենքի տարին համապատասխան, նույն տարբեր առիթներով, հա, տարբեր գործերով մենք նաև նախազգուշացնում էինք, զգուշացնում էինք, որ այս առարկները մի արեք, որովհետև հետագայում այդ մարդիկ գնալու են եվրոպական մարդիրանքների դատարան, արդարացած գան, և ես, բայց իշխանությունները շատ հաճախ մեզ չլսեցին այդ հարցերում, հիմա կոնկրետ դեպքեր չնշեմ, բայց կարևոր է, որ հետագայում այդպիսի վարկագիս չլինի, որպիսի մենք ունենանք իրապես իրավական գործընթաց, այլ ոչ թե քաղաքական։ Հիմա լսում են, ինչպես դուք նշեցիք, լավ է, հորդորներին ի վերջո շատ են մեկնաբանությունները, որ սա ուղղակի ժամանակ շահելու, կուսակցական ռեցինգը պահելու համար է, և ըստ էության չկան բավարար իրավական հիմքեր, և ընդամենը մարդու իրավունքները եվրոպական դատարանի գործերն են ավելացնում։ Այս առումով ինչ գնահատական կտաք ընդհանուր առմամբ, ինչքանով են հիմնավոր այս պնդումները։ Եթե որևէ գործում մենք տեսնենք, որ կա քաղաքական հետապնդման փորձ, Լուսավոր Հայաստանը որպես իրավական պետության կողմնակից, որպես օրենքի գերակայության կողմնակից, մենք կլինենք առաջինը, ով կպաշտպանի քաղաքական բոլոր հալածյալներին, անկախ նաև դրանք որ կուսակցությունից կլինեն։ Վիգեն Սարգսյանը իր խոսքում նշել է, որ սա նաև բարոյականության ու բարևարկության կանոններից դուրս է արդեն, գնահատական է ընդհանուր առմամբ ձեր կարծիքով, ինչքանով է խիստ և… Կարծում եմ դա նորմալ պրակտիկա չէ, եթե ինչ-որ մեկի դեմ քրեական գործ է հարուցված, նա պետք է առաջինը ծանոթվեր, և սա ոչ միայն, հա, ես ինքս նաև վերջերս տեղեկացա, որ ինձ դատի են տվել մամուլից, ես դեռևս դատարանից չեմ ստացել, որը մինչև այսօր ես չեմ ստացել, բայց մամուլում արդեն է գնում էր, ինչ-որ ընկերություն ինձ դատի է տվել տարբեր բաների համար, հիմա այդ պրակտիկան կարծում եմ շատ վատ է, և պետական մարմինները ինձ գործանես, պետք է անեն ինձ գործը, մի գուցե դրանց հետևանքները և արդյունքները նոր մամուլի իմանա, բայց գործը դեռ չարած արդեն սկսել մեծ աղմուկ բարձրացնել, վայ, տեսեք գործ ենք անում, այդպես ուղղակի սխալ է։ Գործեր կարելու պրակտիկան շարունակվում է, թե ոչ, պարոն Գորգիսյանը ձեզ։ Ես չեմ կարող այդ գնահատական ընդդատ ճիշտ ասած, եկեք սպասենք, հա, որովհետև հենց հիմա մենք ունենք լրիվ հակառակ պրոցես իրականում, բազմաթիվ մարդիկ ու մասին խոսվում է, որ
այ նրանք թալանչի են, կերել են, ես են արել, են արել, մի օր հանկարծ ինձ ցուցադրաբար փռեցին ասֆալտին դարան, հաջորդները բաստողեցին, այդպես չի կարելի։ Եվ պան Գորգիսյան, նախին վաստակարապետ Ալիք Սարգսյանի և դատախազ Գևորգ Կոստանյանի մասին, նրանք էլ մարտի 1-ի գործով արդեն իրենց հետ կապված բացահայտումներ կան, որ փորձել են կեղծել, պարտակել մարտի 1-ի ապացույցները։ Գևորգ Կոստանյանը այստեղ չի, կուզենամ գնահատական տակ նրան, որ ինչպես է լինում, որ հա այսպես գործերում նրանք ներգրավում են, երբ արդեն Հայաստան չեն, հին Վիգեն Սարգսյանն ու Գևորգ Կոստանյանը, որ Մոսկվայում է, եւ երկրորդը այդ նրանց գործողության մասին, հա, նախնական տարբերակով, որ պարտակել կերծել են մարտի 1-ի ապացույցները։ Ես երկին զարմանում, որտեղ ամիսներ առաջ վարչապետը հայտարարում է, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, այլ ոչ մի թաքուն բան չկա, ամեն ինչ պարզ է, բոլորը պետք է դատվեն, բայց մինչև այսօր պարզվում է, որ հիմնական վկաները դեռ չգիտես ուր են, մեկը Հայաստանից փախել է, մյուսը ինքնասպան եղավ կամ սպանվեց, դեռ հայտնի չէ։ Այնքան այստեղ մենք կրկին համապատասխան մարմինների թերացումների, մեծագույն թերացումների հետ գործենք, որտեղ բոլոր են մարդիկ, ովքեր պիտի ենթարկվեն հետապնդման քրեական գործերով, հենց նույն կաշառակերության և այլնի տարբեր, այսպես սկսած մարդասպանությունից վերջացած կոռուպցիայի համար, կառավարությունը, իշխանությունները պատկանմարմունը թույլ տվեցին երկրից գնալ, ասում են այդ փախա։ Երբ որ ամիսներ առաջ մենք ասում ենք, բայց մարդկանց չեք ուզում, ինչ որ ոչ մի բան չկա իրենց ասելու, հա, ոչինչ չկա, դե պարզվեց չկա, թողեցին գնան, ոմանց մթոն բռնեցին, բաց թողեցին, ոմանց բռնեցին, հիմա այդ մարդիկ լյուքս պայմաններով հիվանդանոցում են իրենց։ Պարզվեք հապաղում է իշխանությունը, թերանում է, իշխանությունը չէ, կներեք իրավապահ համակարգը։ Թերանում է կամ ավելի վատ կան կոնկրետ շահագրգռվածություններ, իսկ շահագրգռվածություն չի կարող լինել միայն իրավապահ մարմինների սահմաններում։ Կաշառակերություն, օրինակ ինչ-որ մեկին տվել են գումար, որ իրենց չհետապնդեն, օրինակ ինչ-որ հիմնադրամի փոխանցել են գումար, որ իրենց չհետապնդեն, հնարավոր է նման դեպք, հնարավոր է, եւ քան դեռ այդ մարդիկ, ովքեր ում մասին հենց Փաշինյանը բառացի տարիներ շարունակ ասում է, նրանք թալանչի են, երկիրը թալանել են, գեղեկել են, գողացել են, մարդեն սպաններից են ենը, որևէ բան չի, որևէ քայլ չի արվում։ Մտածում եք գործող իրավապահներին փորձել են այս կամ այն կերպ կաշառել եւ հեռանալ երկրից։ Ես կարծում եմ, որ միայն իրավապահներին կաշառելով հնարավոր չէ այսպես ազատ մնալ Հայաստանում եւ խուսափել պատճից։ Ինձ թվում է ավելի վերև է պետք նայել, բայց ի՞նչ նկատի ունեք օրինակ։ Վերև ասելով չեմ կարող ասել, թող արդեն իրավապահները բան մասնակ հետազոտեն այս ամենը։ Այսինքն ապա պեսի մացել են իրենց գլխի գալիքի մասին եւ գնացել են այդ։ Մարդիկ տարիներ մոտ մի քանի ամիս հեղափոխությունից հետո երկրում էին, հետո հանկարծ փախան երկրից ու հետո իրավապահները ասացին՝ վայ փախել են, չեն կարող։ Բայց բացատրում են, որ իրավական հիմքեր է պետք, իսկ դրա համար գործընթաց պիտի լինի, դրա համար ժամանակ է պետք, որպեսզի փաստարկված լինի, չէ՞, ի վերջո։ Ոչինչ բռնի ու բերի ինչ-որ։ Իհարկե, դուք ճիշտ եք ասում, բայց այս ամենը բավարար չի այդ մեկնաբանությունը։ Շատ կներեք, իսկ եթե չկային այդ հիմքեր, ինչի՞ էր տարիներ շարունակ հենց նաև հեղափոխության ընթացքում եւ դենց անմիջապես հետո վարչապետը հայտարարում, որ բոլոր փաստերը կան, հլը տեսեք ինչ փաստեր ունենք, հեսա բոլորին նստացնում ենք։ Ինչ էր հայտարարում, խափում էր։ Այսինքն նկատի ունեք, որ հայտարարած բացահայտված է, դա հնարավորություն տվեց շատ հետագա վկաներին չդեմնացածին գնել երկիրը։ Եթե հայտարարեց, որ բացահայտված, ուրեմն դա արդեն բացահայտված լիներ, պիտի մեղավորներ լինեին, հստակ լինեին բոլոր արդեն փաստարկները։ Այսինքն այս գործընթացը ինչի՞ ասում, որ բացահայտված է։ Այս գործընթացը ամբողջ ընդհանրապես բոլոր այդ նախկին իշխանականների նկատմամբ քրեական գործերը, դրանց բացակայությունը գալիս է ապացուցել մի բանի, որ նոր իշխանությունները հստակ չեն պատկերացնում ինչպես է պետք է ամեն ինչի հետ գլուխ դնել, ինչպես պետք է վարվել այդ ամեն ինչի հետ, հա։ Չգիտեմ, բռնել փող վերցնել, բաց թողել, հյուրանոցը դարձնել պետական սեփականություն, բաց թողել, օրինակ, հա, թե ի վերջո դատել, ոնց որ Քոչարյանի դեպքում կամ այլ մյուսների դեպքում, ովքեր կրկին կամ ոտքերն են կտրում բանտում կամ լյուքս պայմաններում հիվանդանոցներում են հիմա ապրում, այսինքն այս բացարձակ քաոսային մոտեցումը ոչ մի լավ տեղ չի կարող տանել, որտեղ չկա հստակ մոտեցում, մենք ինչ ենք ուզում ընդհանրապես, գիտենք քաշում անցնում ենք առաջ, որտեղ ոնց որ ոմանց դեպքում տենց եղավ, մարդիկ չարնակում են բիզնես անել, իրենք երբեք օլիգարխ չեն եղել, ոմանց դեպքում քրեական գործ, ոմանց դեպքում սպրնել բաց թողել։ Դուք կարծում եք ընդրովի արդարադատությունը։ Դեռ արդարադատությունը չենք ասել, դեռ դատանները պետք է դա իրականացնեն, սա ընդրովի բռնել բաց թողելը կարելի է այսպես ասել։ Ինչ է։ Հա, միանշանակ, միանշանակ, որտեղ
ասենք Գագիկ Խաչատրյանին, մենք մի տարի ասում ենք Բագագիկ Խաչատրյանը, Բագագիկ Խաչատրյանը, հետո հանկարծ որոշեցին, որ բռնում են։ Առաջի փուլ, առաջի անգամ, երբ նրա դեմ ինչ-որ բան սկսեցին խոսել, մի քանի $1000 ընդհանուր ինչ-որ բան էր ծիծաղելի, մարդը մուծեց եւ գնաց։ Եվ այդ ամեն ինչի մեջ մեկ է հանկարծ իմանում Աշոտյանի օգնականին են, վարորդին են բռնել, որը ասենք չի գիտեմ, մի քանի միլիոն դրամի չարաշահում։ Իսկ բաստովնվազների մեջ Սամվել Ալեքսանյանի նկատի ունեք թե այլ մարդու։ Ես Սամվել Ալեքսանյանի անունը չտվեցի։ Ես նկատի ունեմ բոլոր նրանց, ում նախկինում որպես ընդդիմադիր գործիչ Պաշինյանը ասում էր բոլորը թալանչի են, բայց հիմա նրանց կարծես ոչ մեկ չի հիշում։